Ինչ անեն, այստեղ երեք եքը։ Մենակ չոբանիտ են դառնա, ուրիշ ոչ մի բան։ Տարեց բնակչի մտահոգությունն անհիմն չէ։ Վերջին տարիներին մադանի երեխաներից բարձրագույն կրթություն ստացողներ չկան։ Լավագույն դեպքում արհեստագործական ուսումնարաններ են ընդունվում։ Այսպիսին է Ռաֆիկի ոչ պաշտոնական վիճակագրությունը։ Յուրաքանչյուր ուսումնական տարին Մադան թաղամասի դպրոցականների համար սկսվում է նույն տրանսպորտային խնդիրներով։ Այս տարի թաղամասի 16 դպրոցականներ դպրոց գնալ չեն կարողանում, պատճառը նույնն է՝ չկա տրանսպորտ։ Մենք ամեն սեպտեմբերին այս խնդիրն ունեցել ենք տրանսպորտի, որ երեխաները չեն կարողացել իջնել։ Հեղինեի 4 երեխաներից 2-ն են դպրոցական, ընտանեկան սուղ բյուջեն թույլ է տվել իրեն միայն սեպտեմբերի 1-ին տաքսիով դպրոց հասցնել երեխաներին։ Ստացել են դասագրքերն ու անորոշ ժամանակով հետաձգել պարտադիր ուսուցումը։ Մի շաբաթա մենք դասի չենք գնում ու դեռ չգիտեմ երբ կգնանք։ Մենակ նպաստառու եմ, ամուսինս էլ չի աշխատում, էդ էլ ոնց ուղարկեմ, երեխեքին պահեմ, թե տաքսիի փոխտամ։ Անցած տարի մադանի աշակերտների համար ուսումնական տարին սկսվել է հոկտեմբերի կեսից։ Միայն այդ ժամանակ մարզպետարան, համայնքապետարան և դպրոց համագործակցությամբ հնարավոր է դարձել լուծել երեխաների տեղափոխման հարցը։ Գրեթե երկամսյա բացակայությունից հետո բնականաբար տուժում է աշակերտների առաջադիմությունն ու առհասարակ կրթության որակը։ Երբ արդեն որոշեցին, տաքսի տվեցին մեզ, մենք արդեն գնացինք, բայց բաներ կար, որ արդեն չէինք հասկանում, դասերից շատ հետ էինք մնացել։ Դպրոցն անցած տարի 12 երեխայի համար էր տրանսպորտային հարց լուծում, այս տարի երեխաների թիվը 16-ն է։ Մարզպետարան, համայնքապետարան, դպրոց այս երեք կառույցների դռները թակում են, խնդրում, հորդորում տրանսպորտային հարց լուծել։ Ինչ շինեցին քաղաքի թաղամաս, այս պրոբլեմն առաջացավ։ Դասավանդով գյուղեր կարենք, ինչ որի բանով օգնենք, մի չենք կարում։ Քաղաքի թաղամասը, բայց 10 կիլոմետրը ճամփայ է։ Մինչև իմ երեխան իմ տանից պետք է հասնի դպրոց։ Ոտովի վիճակիչ, շները կուտեն։ Ոչ թե կոխացեն, այլ կուտեն, այս աղբնստի թափել են։ Ինչքան բրախա չուն կատիա։ Կամ ես կամ ճամփ են երեխեն կարա գնա ոտով։ Ռավո դքանսին դու զգա որ ուտած կես դասն սկսի։ Քարուքան տներով, ճանապարներով ջուր ու անգամ խանութ չունեցող Մադանում անտեսված են անգամ երեխաները, հավելում է Տիկինը։ Իշխանությունները երես են թեքել այս երեխաներից, որոնք վաղվա զինվորներն ու մայրերն են։ Մանկապարտեզ չունենք, դպրոց չունենք, տրանսպորտ չունենք, ջուր չունենք։ Վերջը սրեխեքը մեղքեն էլի։ Պետք է պետությունը մի բանով էլ աջակցի, որ ես քանդված տեղն է սրեխեքն ապրում են։ Եկավ սեպտեմբերի 1, էլի նույն պրոբլեմը։ Այս սրեխեքն էլի մնացին տանը։ Համար 2 դպրոցում, որտեղ Մադանի 16 աշակերտները սովորում են, ուսումնական տարվա սկզբից փորձում են տրանսպորտի, այսինքն երեխաների տեղափոխման հարց լուծել։ Ուսման 9 ամիսներին երեխաների տեղափոխման տրանսպորտային ծախսը 700 000 դրամ է կազմում, բայց եթե անգամ գումարը հայթայթում են, այսքանով խնդիրը չի լուծվում, բարդ է նաև ուղևորափոխադրման թույլ տվություն ունեցող տրանսպորտային միջոց գտնելը։ Այս հարցի շուրջ մենք նաև խորհրդակցել ենք մեր մարզպետարանի գործընկերների հետ և եկել ենք համաձայնության, որ մենք սկսենք, միջև որ մեզ որոշակի օգնություն կլինի մարզպետարանից։ Վարորդը ունի լիցենզիայի խնդիր, կկարգավորի և 2-7 օրվանից այդ ուղևորափոխադրումները կկազմակերպեն։ Տարիներ շարունակ Վալեքս խմբի ընկերությունների նախագահ Վալերի Մեժրմյանի անձնական միջոցներով գործող Մանեզ բարեգործական հիմնադրամը հոգում էր երեխաների տեղափոխման խնդիրը։ Ալավերտու պղնձագործարանի փակման հետևանքով դադարեցվեց նաև հիմնադրամի գործունեությունը, որից հետո խնդրին վերջնական լուծում չի տրվել։ Համայնքապետարանն էլ ամեն տարի համայնքային բյուջեից փոքր չափով միջոցներ է հատկացրել, բայց սա էլ խնդրին արմատական լուծում չի տվել։ Բնակիչներն ասում են, համայնքապետարանն արդեն տրանսպորտային միջոց ունի, ինչու հնարավոր չէ այն սահմանված գրաֆիկով գործարկել որպես երթուղի, այդպիսով վերջնական լուծում տալ Մադանի դպրոցականների տեղափոխման խնդրին։ Մերիկոլոլյան, Դավիթ Թամազյան, Լուրեր։